Բարև ձեզ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Եկ աշխարհը պիրինք Արցախ, թեզա ծրագիրը սկսվում։ Երևան Լեոնիդ Ազգալդյանին հուշարձանը վանդալիզմի է ենթարկվել։ Արցախի ինքնորոշման իրավունքին հետ կապված Սերգեյ Լավրովին ելույթը։ Մենդելեյանն ապուլ հայերին հանդեպ իրագործված ցեղասպանության զոհերին ոգեկոչման արարողությունն այն են։ Արցախակարգավիճակին վերաբերյալ Ադրբեջանին առաջարկեն անթույլատրելին Արայիկ Հարությունյան։ Սրբ հարության տոնին Արցախաթեմը բիդադարի վանք ուխտագնացություն է կազմակերպում։ Էջեր հայոց պատմությունան։ Թյունֆենկյան բարեգործական հիմնադրամը թայզա ծրագիր է սկսում։ Եկ աշխարհը պիրինք Արցախ։ Այդ ծրագրավ Հայաստանին ու Սփյուռքին հայտնի հայ գործիչներն պիտի քինան Արցախ ու ժողովրդին հետի հանրային ելույթն ունենան։ Սրա մասին ասալա Թյունֆենկյան բարեգործական հիմնադրամին արտաքին կապերի տնօրեն Ռուբեն Ջամբազյանը։ Նախաձեռնության նպատակը Արցախա ժողովրդին ներգրավին ու մոտիվացնին, հանցո Արցախին հեղինակությունը Հայաստան ու միջազգային մակարդակում պիտրցնինք։ Բացի ելույթներից կլոր սեղան քննարկումներ էլ այնն, հանդիպումներ, ցուցահանդեսներ, տրեյնինգներ։ Արագած լեռանգագաթին Լեոնիդ Մինգելմանուկին հուշակայրը քնդելանը յետը հանցագործեն անցնկացալ Երևանը Լեոնիդ Ազգալդյանին հուշարձանը քնդելին։ 25 տարի ասախ Հայաստան ու Արցախ մեր դիմադրության խորհրդանիշներ ոչնչացնելի քաղաքականություն ակինամ։ Ամեն ինչ շշվահատուկ նշանակության ջոկատի գնդին կազմալուծում ավնասկսվալ։ Սորվա իրավիճակը ինձ շեցնում է այն վեր ադրբեջանական բանակը ջուղայի գերեզմանատան խաչքայրը ոչնչացրալա Արմենակ Աբրահամյան։ Հիշեցնում ենք վեր Երևան Լեոնիդ Ազգալդյանին հուշարձանը պղծալան։ Քրեական գործը հարուցվալ։ Ոստիկանության կենտրոնական բաժնին քրեական հետախույզներն օպերատիվ հետախուզական քայլեր են շուտ ձեռնարկալ ու Երևանը Մաշտոց Պողոտին բնակիչ 58-ամյա տղամարդին բերմանը ենթարկալ։ Տղամարդը խոստովանել է հանցանքը ու ձերբակալվալա։ Ներկայացնում ենք Արցախա ինքնորոշման իրավունքին հետ կապված շատ կարևոր տեղեկություն։ Մի հատված Ռուսաստանը արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի ելույթան, վերը տարածքային ամբողջականության ու ազգերի ինքնորոշման սկզբունքներին է վերաբերվում։ Պիտի ետեռնանք ՄԱԿ-ին կանոնադրությանը, շտեղ պետությունների ինքնիշխան իրավահավասարության նկատմամբ հարգանք կա։ Սա է հիմնական սկզբունքը։ Գոյություն ունի ազգի ինքնորոշման իրավունք, հունցը ինքնիշխանության։ Մենք պիտի պաշտպանենք ՄԱԿ-ին արժեքներն։ Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, Մանդիլե Լանապուլին հայկական միությունը, Արևմտյան Հայաստանը հայերին համագումարը, վետերաններին հարցերով հայկական ծագումը Ֆրանսիայի դիմադրության մարտիկներին ասոցիացիան հրավիրում են ձեզ հայ ժողովրդին հանդեպ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման արարողությանը։ Արարողությունը Մանդիլե Լանապուլումն այն են։ Մանդիլե Լանապուլ քաղաքապետ Սեբաստիան Լերուային պատվավոր նախագահությունն այն են։ Հասցեց քուեղ դաղմենի, Մանդելյո Լանապուլ, Հայաստանի հրապարակ խաչքարին ռչին, արողությունը արողակարգին համաձայնային են։ Արցախա նախագահ Արայիկ Հարությունյանը Արցախա կարգավիճակին վերաբերյալ Ադրբեջանը առաջարկեն անընդունելի է համարում։ Մենք հասկանում ենք, պիտի հարևանությամբ ապրենք, բայց ենթակայությունը հնարավոր չի, դա անթույլատրելի է։ Հունցը ռուսներն ասում, մենք պիտի ստատուս քվոն պահպանենք։ Ռուս խաղապահ ուժերը ստեղ անժամկետ մնան են, որովհետև իրանք եկալն որպես Արցախա հայ ժողովրդին անվտանգության երաշխավոր։ Մարտակերտ աշրջանին վարչակազմին պատասխանատուներին, համայնքների ղեկավարներին ու բնակչության ակտիվ ներկայացուցիչներին հետ հանդիպման վխտեն ասալա նախագահ Արայիկ Հարությունյանը։ Շարունակել ստեղ ապրելը, ունենալով դեֆակտո անկախություն, ձգտելավ դե յուրե հետագա փոփոխության, տակար է անկախությունը ինի, տակար է Հայաստանի հետ միանալը ինի, վերը քիչ հավանականում համարում, բայց կար է նաև Ռուսաստանի հետ ինչ-որ հարաբերություն է ինի, ուղակի ուղահայացի շրջանակներում։ Ապրիլի 17-ին Սուրբ Հարության տոնավը Արցախաթեմը բիդադադիվանք ուխտագնացությունն է կազմակերպում։ Սրա մասին հայտնում է Ստեփանակերտա Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ներսես Քահանա Ասրյանը, ով ուզում է մասնակցել թող հնարավորինս շուտ գրանցվի։ Ստեփանակերտա երկու եկեղեցիներ ունի մոմավաճառներին կողքին՝ Կիրալա Տեր Ներսես Քահանա Ասրյանը։ Հայաստանը աշխարհքից հնագույն քաղաքակրթությունների մինն է, 10,000 տարվա պատմություն ունի։ Իրան ժողովրդը հայկական լեռնաշխարհում բնիկն, շատ հնագիտական գտածոների հնագույն ձեռագրերի մինգելգիտական հետազոտությունների յերահիմնվելով հայկական լեռնաշխարհը քաղաքակրթության օրանն է։ Արցախաշրջանը, Հունցը եւ Նախիջևանը պատմական Հայաստանի մի մասն են։ Որոշ աղբյուրներ նշում են, որ հայկական Արցախ անվանումը ցախ բառան է առաջացել, վերհին հայերենով նշանակում է անտառ, որովհետեւ Արցախ անտառն է կաշատ։ Հայերեն Նախիջևան բառը նշանակում է քշնալի տեղ, նկատի ունենալով Վերնոյան տապանը հարակից Արարատ լեռան երանակշացալ։
Մենք Աննա Բադալյանի երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվինք հաջորդ շաբաթ։